Botschaft lang gesirek. Gegatank so kiki met chateret, siromasin, ye visus inka, chat karagotin de bab, ansam, sirelu, sirelu zastvats, for Matthias Xanerviash and Chosen Yashuta. Paits, uzen nach angester desnel. Եթե սեր չդեսնեն, անգարելի է որ այնանցին սիրեն. Առաջ կիմացինը պետք է առաջին քայլը առնել. Իրենք չեն ուզեր առաջին քայլը առնել. Եվ այս տեսակ սիրողները ընդհանրապես առանցին մարդիկ կլան, որովհետև դժվար է գտնել մարդիկ, որ քեզ սիրեն, եթե դու սիրվելի կարծում ես. Եթե դու միշտ կմում մերուսանաս և կագնգալես ուրիշեն, դժպախտապար ագնգալով մարդիկը շատ չեն սիրվի։ Ադուր համար եթե կսեր չեն կտեր ասանցիկ, որ դեղ իրենք պատրաստ չեն սիրելու, կսպասեն մեկը սիրերեց, որ իրենք անգարնան փոխատար սիրեն։ Երկրորդ դասակարգի սիրողները անոնք են որ կսիրեն, բայց նինադեն կագնգալեն, որ երբ որ մեկումը սեր ծուցնեն, փոխարենը սեր կա։ Ասի կա մեկ քայլ ավելի լավ է, միսեն, որովհետև առաջին քայլը իրենք կանեն, բայց երբ որ փոխատարը չկա, սերերին ետ կքաշեն, ետ կանեն գազեստը, որովհետև փոխատարը սեր չվայելեցին։ Եվ Հիսուս ուղարկեց երկրորդի մեջ այս տեսակ սիրո մասին գրել։ Ինչ շնորհք ունենաք, բայց ինձ մեղավորներն ես կսիրեն, կսիրենք սիրողները։ Ուրեմն Աստուծո համար այս տեսակ սերը ոչ մեկ իմաստ չունի, որովհետև մեղավորներում գարկին է։ Եվ միակ տեսակ սերը, որ Աստված կհաջի, անալ այն սերն է, որ առանց պայմաններու կսիրե, փոխատարսնալ չստանալով, թե ինքը կշարնագե սիրել։ Եվ Հիսուս այս տեսակ սեր պատվիրեց որ մենակ, Ուգաս 6:35 Հավայել սիրեցեք դուք ձեր թշնամիները ու բարի երեք և փող տվեք առանց փոխարենի մը սպասելու։ Եվ ձեր վարձքը շատ կգիրեն մը ու փաստելույն որդիները կգիրեն։ Շատ քիչ կգտնվի, մանավանդ այսօրերս այս տեսակ մարդիկ, բայց Հիսուսի պատվերը այս է։ Եվ Հիսուս մեզ մեկ կգնկալ է, որ այս տեսակ սիրով սիրենք, առանց փոխարենը սպասելու, և նույնիսկ սկսե, ձեր թշնամին սիրեցեք։ Եվ ասի գա դժվար բան է, մանավանդ երբ որ թշնամին քեզի չարություն գնե, և առաջին փոխատարձ ընելիքդ փարգություն գլա և հագարագություն կսկսի սնել, և եթե այդ առաջին քայլը չզսպեցիր, անիկա կմեծնակի շատնա և անգարելի գլա այդ անձը սիրելը։ Բայց երբ որ կբաժեցնես քո անձիդ սիրել քո թշնամին, որ չկրկրվիս թշնամին դրածով, սուրբ օքին կոնտրոլը գա վրատ,
Այդ մեկը կրնասն էլ, եմ կհաճողիս, եմ այդ ձվով դշնամիտ նույնիս կրնաս սիրել։ Ուրեմն սաղքնչողի հարց կա աստերը, եթե սաղքնչողը որ սուպոք են բդում է, ժուժգալությունը, եթե չեն չունի հավադացյալը, այս պատվերը անգարելի է, որ գադար է, դշնամին սիրը, եվ որ թիմացը ոյմ է փոխարենը սեր չի գնարվա էլ էլ կամ չտեսնել։ Ինչու համար կարևոր է սիրել, առաջին ամենամեծ պատվիրանքն է Սուրբ Գիրքի մեջ է, Մատթեոս 23:34-ի մեջ կարդացին քիչ առաջ, որ քո Աստվածը սիրես, Եվանգելիը չի շարունակել, քո ընկերը սիրես, քո անձիդ մեջ։ Եվ ասի կա գսել, բոլոր օրենքը իր մեջը կբարունակե, երբ որ քո ընկերը կսիրես, քո անձիդ մեջ։ Նայեք Պողոսյան ինչ գրեց Ռոմացի 13:8-10-ի մեջ։ Հնար մեգու բարդագան մի գտնվեր, մի այն դեղզմեց սիրելու, պասնզի, ով որ ընգեր գսիրը, որեն կգարար է։ Պասնզի այն մի շնարը, մի սպանները, մի կողնարը, սուտ վգայություն մի ընելը, մի ծանգարը և ուրիշ ինչ պատվել որգա, որոլում այս պոստի մեջ կովանատարկույի, կու ընգերը սիրես ու անցիտ պես։ Սերը ընգերեն քեշություն ընգերին քեշություն չներ, ուրեմն օրենքին լրումս սերն է։ Մեկը գսիրես թե բարդագան ըլալ։ Բարդագան ըլալը անակսություն գստեղ ձեր չէ մեջ, եվ որ մեկում բարդավորս պամմդալու։ Ինչ համար սիրել ու մին պանություն էր մեզի։ Ացուցակեք թկցեզի այս արդումը։ Ինչ համար կեշ չենք սկարի, որ չենք սիրել մեկումը։ Ինչ համար ես պետք է լավ մտածենք սիրելու մասին, լավ, այսինքն մենք մեզի պետք է քիչ մհրենք, որ սիրենք, բայց անակիս չենք զգար, երբ որ մեկումը չենք սիրել, թյուրին անակիս չենք զգար, և ադիկա նշան է, որ սիրելու մեջ աջիլ պետք ունին, և պարտական պետք է զգանք սիրել, և դսեր միս փոլոր բատվերները պետք ունիս մենից գիտնալու, եթե գսիրես, արդեն միս փոլորը չես անուց մեջ չես լինար, որ դեպ սեր ամենուն գծացկե։ Կաղադացիս 5:14 Պասնցի փոլոր օրենքը այս մեկ հոսքի մեջ կանխողմի, քու ընգերուց սիրես, քու անցիտ պես։ Այն, նույն պանիս է, կաղադացիս 5:14 Փոլոր օրենքը կանխողմի գսեր, այս մեկ պատվիրանի մեջ որ կունգել սիրես կուացիք պես, երբ Հագոբու 2:8-ը Այդ եթե թուք արքայական օրենքը կգադարեք, քրքիմ ըսածին համեմատ թե, քու ընկերը սիրես ու անցիք պես, արեք կնես։ Ինչ տեսակ օրենքը ասի։ Արքայական պատվեր։ Հոսքերեն օրենքը, ինչ է։ Ինչպես կուզես, որ մարդիկ քեզինեն թուրդալանոց այդսրես, իսկ արքայական պատվերը որ մեկն է, կու ընկերը սիրես, կու անցիդ պես, որ մեկ ավելի զորավոր է, արքայականը, ոսկի մարդիկը կսիրեն սելով ոսկի օրենք տրածեն անունը, և շատերը պարերը կկործածեն, չենք դեպ որճակ կգադարեն, բայց արքայական օրենքը ավելի դժվար է նելը և ավելի զորավոր է, ուրեմն Տերը մեզի գանշած է արքայական օրենքին և ոչ թե միան կեցրոնանալ ոսկերեն օրենքին, որ լավ է, բայց ավելի կարևոր և ավելի պետք արքայական օրենքին հնազանդին։ Ինչ համար կարևոր է սիրել, սիրելը գտուցն է հոգևոր լալու հասունության աստիճանը։ Եվ ինչպես մենք հոգևոր թաքցանք, մարմնավորեն հոգևորի թաղցանք, առաջին Հովաննու 3:14-ը Մենք գիտենք, թե մահել կյանքի փոխածվեցանք, վասնզի եղբայրները կսիրեն, ան որ եղբայրը չի սիրել, մահվան մեջ կմնա։ Վաաաա, բավական ձանր համար մնի ասնեք, այնպես չէ։ Մենք, եթե փրկված ենք կսենք, պետք է եղբայրը սիրենք, եթե չենք սիրած կսել, մահվան մեջ է դեր կսել, մայն չեն գելաց դուրս։ Երկրորդ, առաջին Հովաննու 4:7-8-ը Սիրելիներ,
beklemeyeceğini aslında hisseye hastalıklayın. O anne olur hisseye hastalıklayın Hazreti. Bu bir çarşına hastalıklayın. Almanca sileye biz hastalıklayın çarşına. Basınca hastalıklayın hisseye. Yok. Bremen hastalıklayın çarşına bir pırkvansınagan hastalıklayın. Kahyale ku sirüç mevzutene. Այն գիտությունը թե իրապես հասկացած ես կամ գժանշնաս աստված իբր կուտերդ, եթե ոչ պարզապես անում մնեք ես համար աստված։ Եվ երրորդ Հովաննու 13:34-35 նշանը հոգևորության Նոր բանդրան ուզնամ ձեզի, որ մենք մեկ սիրեք, ինչպես ես ձեր սիրեցի, որ դուք ալ մեկ մեկ սիրեք, Հասով ամեն է գիտնա, թե իմ աշակերտներս է, եթե իրավորած է ունենալ։ Հավասիկ ուրիշ նշամը, Քրիստոսի աշակերտները ըլլանու համար, պետք է սերը իր երևի։ Եվ եթե սեր չերևի, մարդիկ դիսը մենք ասակի, ձեզը բերսենք, այսինքն ինչ դատեր է։ Ուրեմն, Քրիստոսի աշակերտները գոչվելու համար, պետք է նախ սեր ունենանք իրավանդեր։ Երրորդ կարևորությունը սիրույն, որ Քեժն է, որ իրարու գպացն է, պարեգամություններ, առաջին թակավորած 18:1. Ու եվ սարումի հետ խոսի լորոցուտ, հովնատան իսիրը տարիքի սրդին հետ կամպեցան, ու հովնատան իր անցին մեզ սիրեց սանիկա։ Ամենա մոդիկ պարեգամներ սուտկիրկի մեջ Դավիթ և Հովնատանն էին։ Եվ սիրտը գաբեցավ դիսև իր անցին պես կսիրեր գսեր։ Ինչ է մա համարներ, որ գարտացին ինչ կսեր, կու ունգերը ծիրես, կու անցի պես։ Ավասի կտեսնենք Հովնատանի սերը որջապ մեծ սերը Դավիթի անտեր։ Եվ այս տեսակ սիրո դերը գուզեր, որ մենք սիրենք և պարեգամություններ գախյալ են այս տեսակ սերեն։ Ընտանիքներ գախյալ են սերեն։ Եվ պես ասիս 5:25-28 Այերեր սիրեցեք ձերիները, ինչպես Քրիստոս սիրեց իրացին, ու իր անձը մատնեց անունամար։ Որպես իրանի գասրպե ու մարգրե ավազանի չրովը, չրովը խոսքով։ Այո, եք սանութը։ Միայն սորդ դու սանութ բրավա։ Եք սանութը։ Որպես ինք իր հիմաց պարավոտ կեցրե իրացին, որ առատ մնալ խոշոնություն կամ ուրիշ Ասոց դեսպանումը չունենա, ապա որ սուրկ ու անարատ ալլան։ Այո։ Նույն պես ադետ է, որ այլ է, իրենց կիները սիրեն, իրենց մարմինները ուրես։ Ան, որ իր գինը գսիրե, իր անձը գսիրե։ Այո։ Հիմա, ոստեղը հետաքրքրական ասիկա, ան, որովհետև, երբ որ քու գողակից է կսիրես, անոր պարիքները գվայլես և քու կյանքը կորտնվի։ Ասիկա սուրքիրկը գսե և անոր որ փորձադրեն, լավ տեսած են, որ իրականություն մնե, որ չփոխվի։ Դիդոս 2:4 Որ խրադեն մորահասակ գինելը, որպեսի ադրենին և զարապին սինեն։ Այո։ Ավասի կտեսնենք, թե ընդանեկան գաբը հաստատողը սերն է։ Եվ եթե սիրո վրա այն նված է դունը, կթարնա կերեցիկ բայրնը։ Եվ եկեղեցին գախյալ է այս նույն սերեն, Փիլիպեցիս 2:1-2 Ας եթե Քրիստոսով մխիտարություն մտա, եթե սիրո սփոփանքնա, եթե հոգի հաղորդություն մա, եթե կրթություն ու ողորմություն մա, իմ Ուրախությունը սուտեզիտեք, մի խորուկ ունեցեք, կերնուս տեղ մեր ունենալով, մեկ շուրջ, մեկ մնալում։ Այո։ Եղեցին սեր մնալը, եղեցին մեկ հոգի լալը, գախյալը, եղեցին մեջ եղաց սերը։ Ամեն մարդ միսին, մի սիրով սիրը, կաբերը աչատ խիտ կլան, որ անպաժանելի կլան։ Կողոսացիս 3:14
Եվ այս բոլոր խաղերում վրա սերը հանդեպ ողջարարություն գաբն է։ Այո։ Կադարելության գաբը։ Անցյալ սերդորդիներում մեջ, պատկաներում մեջ, որ այսիղ պայրսալ, ասուզարջեր կալել ու գադարյալը լալ։ Ավասիկ գաբը ուր է, և աշտի եկրոր մասի մեջ ու տեսանք թե եկեցի միապանության մեջ ասուզարջեր կալել սիրով, long suffering, այսինքն իրարու ներելով և իրարու վերցնելով, bear one another to say, ակլերեն, այսինքն իրարու վերցնելով, yeah. Կտեսնեք ուր է կախնիկը, որ ակամ երը սոսկ մեզի գգտե։ Ուրեմ, եթե աշկապ գարևոր է, այս սերը ինչպես կարելի է, որ այս սիրի մեջ աջինք, երորդությունը մեզի գսորվեցնեն և գոխնեն, ուրիշ ոյմ է պանչի գնար մեզի այս սերը դալ, որ չապքիր կարտաս, եթե աստուծո միջոցները, աստուծո զորությունը չի կործածես, կակ ու մարդիկ կամ, որ պիտի չգրնաս սիրել, միակ աստուծո սերն է, որ քեզի կստիպե սիրել դալ։ Ուրեմն առաջին Թեսալոնիկեցի 4:9-10 դասը։ Հայցի պայրասություն մազին վեջեր ձեզի անխրել, բաց մեզ ասում ես որտանձեք մեկ սիրել, և արդենքը սիրել թուտ մագետունյանի մեջլևով խրոր և պայրենը, սար են գաղաջենք ձեզի և պայրենը, որ ալ ավելի առազանը։ Այո, որ մեզ սորվեցակ սիրել լսե, որ է։ Աստուծ մեզ սորվեցակ կսե սիրել, դու պամը չեք գիտեր, աստուծ մեզ սորվեցակ սիրել, և իմա Բողոս Սարակյալին աղոտն է, որ այդ սիրու մեջը շատ ավելի զորանան և աստարդին։ Ուրեմն մենք միան գրնանք աստուծ մեզ սորվիլ սիրել։ Հոբանու 3:16 ամեկ շատ լավ գիտենք, որ գսե, բազնզի աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին դվավ գսե։ Այս տեսակ սերմը դժվար է նկարագրել մարդկային սիրուն հետ, որովհետև չի գնա փախտադիր, այս մեծ սերմն է, որ աստված իր միածին որդին դվավ մեզի համար։ Եվ ինչ տեսակ սերմ է ասիգա, ասինք, աստված ինչ տեսակ սերմ է բանչ է, սերմը, որ փոխարենը չի փնտրել։ Առաջին Հովաննու 4:9-10 դասը։ Այս խանիք մեջ Աստծո սերը մեր վրա հայտնի եղավ, որ Աստված իր միածին որդին աշխարհը գեց, որպեսզի անոր միջոցով ապրի։ Այս խանիք մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստված, հավանաբար Անինա մեզ սիրեց։ Առաջ Աստված մեզի սիրեց, ոչ թե մենք իրեն սիրեցինք և հետո սկսավ մեզի սիրելու, առաջ Աստված սիրեց սկսե, և այս բանի մեջն է սերը գսե, որ թե մենք մեղավոր էինք, արդեն ինքը իր որդին դվավ։ Ռոմայցի 5:8-10 նորեն մին բանեք սե, բայց կարտանք։ Քրիստոս մեզի համար մերավ, ուրեմն որ իր արյունով արդարացանք, որ չափ ավելի իր մոտ պիտի ազատին քարտությանը։ Բասն եթե մեր ճշտամիներին եղած ադեն Աստուծո հետ հաշտվեցան իր որդուն մահովը, որ չափ ավելի մեր հաշտված ադենը պիտի ապրին կանոր ջանքով։ Այո։ Ավասի կտեսնենք, թե ով պետք է լա մեր ռոլ մոդելը, օրինակը, Հայր Աստված, Հայր Աստուծո ունեցած սերը մեզի անդեպ։ Երբ որ Անիկան իմիտեյթ կնենք, այսինքն կնթորնագենք, պիտի տեսնենք, որ պիտի կարողանանք սիրել մեծ սիրով նույնիսկ մեր թշնամիները։ Ասենք Հիսուսի կյանքեն, թե ինչպես անդիսորվեցին է մեզի սիրել։ Հովաննու 13:34. Նոր պատմիտան մը կտան սեզի, որ մեզ մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որ դու գալ մեզ մեկ սիրեք։ Հիսուս կսե, ես ձեզ սիրեցի, որ դու գալ մեզ մեկ սիրեք։ Այսին մեկ խոսքով սետը իմ օրինակիս հետևեցեք և պիտի գարենակ սիրեք։ Հովաննու 15:13. Ասկե ավելի մեծ սերը չգնար ունենա, որ մեզ դուրկյանքը քարիրամներում համարձան։ Ասկա ավելի մեծ սեր չի գնար, Հիսուս կսես խոսքը, և եթե գնանք այս մեկ ընտորնագել,
ավելի մեծ փամաչիկա ամենամեծերը կնակ ունենալ մարդոցանպետ, եթ մեկ իրանցը գսե ուրիշին համար գտնե։ Առաջին օվանու 3:16 ասող կիցանտսե Հիսուսի սերը, որ իր կյանքը տրավ մեզի համար, եվ մենք ալ բարդավոր ենք մեր կյանքերը մեր բարեկամներուն համար տնել գսե։ Եվ Պողոս Առաքյալ ալ մեզի կարճալերը, որ Հիսուսի օրինակին երևինք, եպես ասացինք 1:2-25 Այդ ասում մանոն երեք սիրելի ծանոթներուք ես, ես սիրով վարեցեք, ինչպես Քրիստոս ալ մեզ սիրեց, երաց մեզ է համար մատնեց, անուշավոր բարյակ ուզով ընդալով ասում, այդ կորնդության և ամեն կեր կողության կամ ախաղության անում ախամ, չի իշվից է մեջ, ինչպես կվարեցուտ պեմը։ 20 Այրեսրեցեք սերգիները, ինչպես Քրիստոս ասրեց է գեղեցին, իրանցը մատնեց պանում համար։ Այլասի կտեսնենք Պողոս Առաքյալ կարճալեր է, որ այս Քրիստոսի սերը ամենք սալ ընդօրնակենք և շարունակենք անոր մեջ ապրիլ, որպես կարնակ սիրել, ինչպես Հիսուս սիրեց։ Սուրբ Հոգին ալ իր քոր զգադարեց սիրո մասին սորվեցնելու, և Պողոս Առաքյալի միջոցով կտեսնենք, որ Հիսուսի խոսքերեն վերջպեր կշարնագեր Սուրբ Հոգին քոր զգնե, որպեսի մարդոց սորվեցնեն ինչպես սիրել, առաջին Կորինթացիս 13, 1-3 Կարևորությունը սիրել։ Եթե մարդոց սիրել շտապներում մեր խոսին և սերքին են ամ, ես ձայն նպողորին սիրել սիրատան, չեց մոզին կարել մեզ։ Եվ եթե մարդոցին ունեն մարդո ասկինան ամեն խորդներով ամեն դիրությունը, եվ եթե ունենան ամեն հավատը մինչեր ներները դեպապոտելու ու սեր չունենան ոչինչը։ Այդ, լսեք, ամեն բան եթե ունենանք, բայց սեր չունենանք, լսեք, ոչ մեկ բան ունենանք, և աստեղ զորավոր շեշտը գտնե սիրո զորության և կարևորության վրա։ Եվ հետո երբ որ շարնագենք 9:12-4:8 սիրո նշանակության մասին գխոսի հոս 13:4-8 Սերը երկայնամին դեկավ ձվեր, սերը չմախանցիք, սերը չկորոտանա, չէ հազարտանա, անվայել վարդին չունենա, իրենը չխանդիր, հարգության չկրկեցիք, չարություն չխոլի, անիրատության վերը չխոլիկա, ապա ժշմանդության ընտարգի սկելա։ Ամեն պանի գրզիչանի, ամեն պանի կհաբադը, ամեն պանի ռումիսկա, ամեն պանի կհամբերը, սերը սրնավ չինա, այդ զիտե մարկարեցունյը ըլան դիլ խապանի, եթե լեզուներ դիլի տատարին, եթե կիլություն դիլի խապանի։ Այո, և ինեն դասներ գրտամարներու մեջ, Բայց իշարեն քիչ է գիտեն, իշարեն քիչ է գրել մարդեանան, այս երբ պետարյալ ուտա այն հանի շարեն քիչ է գիտի խապանի։ Երբ տղայի, տղայի տես կխոսեի, տղայի տես կխորեի, տղայի տես համարում ունեի, բայց երբ այդ եղա, տղայության պաները մեկից կեցի։ Նոստեղ սղրվեցն է մնայուն լալը, այսինքն սերը չի փոխվի, սիրո զորությունը, որ ոյ մեգադեն նույնն է, մնայուն փամն է։ Եվ վերջինը սիրո կարևորության մասին առաջին դեղ գտնելու գսե 13:13-ը Ոստի հիմա դմնա հավար կույս սեր այս երեկ ու ասում սանդինեցատի նսերն է։ Ամեն պանե վեր սերն է, ամենակարևորը։ Եվ ասիկրը Սուրբ Հոգին խոսքերն էին, որ Պողոս Առաքյալի միջոցով գրվեցան, և Սուրբ Հոգին նույնիսկ սիրո արժեք ուտա և անոր կարևորությունը անգամ ևս կուզե իր զավակներուն ցուցնել, առաջ Հայր Աստված իր սիրո քոր զգադարեց իր որդին վրգելով, Հիսուս եկավ, սեր քարոզեց և սեր ցուցաբերեց իր ժամանակի մարդոց և գադարեց սիրո պատվերը, և անգևերջը կտեսնեք, որ Սուրբ Հոգին կշարնագեց էր մարդոց զորվեցնել սիրո մասին, թե ինչպես պետք է սիրեն և որչափ կարևոր է սիրել։ Ուրեմն, ավասիկ կտեսնենք, որչափ կարևոր է սիրելը և որչափ գուցուցնել մեր հոգևոր կյանքի վիճակին աստիճանը։
Yapor desireng, selete, verstin zinazeng, verstin zinelu nishanne, sere, yevange verche, hokevor urakutyan, mets mas nalgahyale, sirelen, yete gisireng, hokeora bes urakkelak, vorodev sere, urakutyun yev, khaavutyun, hangstutyun gupere sredin. Ինչ է սերը, սկացում է, ինչպես կրնաս սերը ծուցապեղը, սերը դալու մեջ է, եթե կեզի գսիրեն լսեն, հազար անգամ, որ մեկ կշանագություն ունյանի, քործկով ինձի, ծծուրտ է ինչպես կսիրես, պամը է, եկ որ ամուսինըտ կամ գինըտ կեզնը պամ ու գուզել, ո, իմա չեմ գնար, կեզի գսիրեն պայցար. Տեսնեք, քործքը կծկես սիրուն համար ու բետքին կհասնի։ Ուրեմն ասով ես զդիկ պաներ, որ երբեմն հաշվի չեն գարներ, մեծ պանգությություն է մեր սիրո աստիճանին, ասիկար թյուրին մասն է դեսնելը, որով էլ մենք միշտ ընտանիքի մեջ միշտ իրարու հետ ենք, ընտանիքի մեջ կուկա եկեղեցին, որ եկեղեցին մեջ իրարու հետ ենք, բայց ամենի զորավոր սերը գրսկանք մեր դան մեջ, անու համար այս օրինակը գրպերեմ, որ տեսնենք, թե ինչ վիճակի մեջ է մեր սերը, եվ որ գսենք կսիրենք, ինչպես կսիրենք, եվ դերը գուզե, որ կատարյալ սեր ունենանք իրարու հանդեպ։ Ուրեմն, ինչ տեսակ սեր, ոչ մարնավոր, մեր սերը չլա մարնավոր և չլա ինքնագետրոն, հաբա, ոգևոր սերը ինչ է, ոգևոր սերը աստվածագետրոն և ընգերագետրոն, պարգանը, կրնակ շինել։ Այսինքն թիմացինին վրագետրոն ասացնը, անցնագետրոնին հագարագը, որ մեր գետրոնացումը մեր անցին վրագ չէ։ Եվ այս է, որ աստված ուզե, որ դեսնեն մեր մեջը, միակ ձեր, որ գնան գնել Քրիստոսի սերը ընդօրինակելանք, եպես ասացինք մեկ և երկու կարտաս, որ սե, արդ Աստծո նմանող եղեք սիրելի եղբայրներ, սիրելի զավակներու բես, և սիրով վարվեցեք, ինչպես Քրիստոսալ մեզ սիրեց ու իր անձը մեզի համար մատնեց անուշահոտ, պատարակ, ուզող, ըլլալու Աստծո։ Եվ դերը այս մեկը կբանչէ բոլորս, որ Աստծո նմանող ըլլանք, ինչպես Քրիստոս իր օրինակով է ծծուց, և մենք այս տեսով գարնանք Աստծո հաջելի, պատարակը լան իրեն փարբերելով և իրեն փառավորելով մեր կյանքերովը։